քննարկման ժամանակ խոսում էինք եկեղեցու շուրջ տեղի ունեցող վերաբերյալ, բայց դեռ երկրորդ, այսպես ասած, քաղաքական հավաքը չէր եղել Հովանավանքում։ Այնտեղ իհարկե կար առաջին քաղաքական ժողովի ժամանակ եկեղեցու տարածքում կար քննարկում մեդիա դաշտում, նաև մեր կողմից, թե ինչու դեմոնստրատիվ կերպով Ալեն Սիմոնյանը, մյուս ԿՊԱ-ականները չեն գնացել, եւ այդտեղ դուք հետաքրքիր միտք հասցիք, իսկ արդյոք Փաշինյանն է նրանց կառավարում, գուցե նրանք զանգեր են ստացել եւ ըստ այդ զանգի չէ, Փաշինյանից ավելի ուժեղ մարդիկ են զանգել։ Երկրորդ հավաքին Փաշինյանը տարավ նրանց, ում անունները մենք հնչեցրել էինք Շատ փոքր մասի։ Մեր եթերում կոնկրետ ում անունը հնչել էր, այդ մարդկանց տարավ ու չոքացրեց այդ մարդկանց, ընդ որում չոքացրեց նաեւ Անահիտ Ավանեսյանին, որը գլխաշորով նախորդ անգամ չէր մտել եկեղեցի, այս անգամ գլխաշորով մտավ, այո, մտավ, չոքեց, այո։ Հիմա ուրիշ եկեք ավելի ֆանտազիա զարգացնենք, ուրիշ առաջարկներ անենք Նիկոլ Փաշինյանին, բայց եթե ավելի լուրջ։ Ինչու չստացվեց այս անգամ էլ հանրային աջակցություն ապավել, որովհետև ակնհայտ էր, որ երկրորդ հավաքը հենց նրա համար էր, որ ցույց տար, որ նո առաջինը լավ չի ստացվել, բայց հիմա տեսեք ինչքան ժողովուրդ է մեզ աջակցում։ Եկեք այսպես նայենք, հա։ Ուրեմն այնուամենայնիվ, եթե գլխականակի խնդիրը, գլխականակը ոչ թե շրջաններից պիտի գան, այլ տեղից։ Օրինակ ասենք այն շրջկենտրոնից, որտեղ գտնվում է Հովանավանք գյուղը եւ Հովանավանք։ Այդտեղ մեր եկեղեցու Արագածոտնի թեմի առաջնորդը Մկրտիչ Սրբազան Պրոշյանը բավական մեծ հեղինակություն ունի եւ քահանաները եւս։ Իսկ հեղինակությունը չնշանակում, նշանակում է, որ մարդիկ այնուամենայնիվ ականջալուր են, եկեղեցու զավակ են եւ հասկանում են, որ դա կարմիր գիծ է, կարմիր գիծը պետք չի անցնել